Բացահայտումներ 2000-ականների բանաստեղծական սերունդ հաղորդաշարը դանդաղ ընթերցանության փորձ է։ Անգլերեն կասեն close reading կամ deep reading։ Դանդաղ ընթերցանությունը իհարկե չի նշանակում, որ մենք ամեն տող առանձին կվերլուծենք, այլ որ կվերլուծենք նշանները, ուղերձները, որ պարունակում է բանաստեղծությունը։ Օգտագործելով կազմակերպման, ապակառուցման, դեկոնստրուկցիայի միջոցները։ Ինչու 2000-ականների սերունդ, որովհետև սովորաբար ասում են, որ ինչի հիմի գրականություն կա, ինչի հիմի բանաստեղծներ կան, եւ իրականում մենք բաց ենք թողնում դրա պատճառով ժամանակակից գրողների հայացքով իրականությունը տեսնելու, նրանց մոդելավորումը տեսնելու, նրանց հետ միասին ճանաչելու եւ զարգանալու բացառիկ հնարավորությունը։ Հաղորդաշարը ունի մեկ առանձնահատկություն եւս, որ կարդալու ենք միայն մեկ բանաստեղծություն եւ այդ բանաստեղծության միջոցով փորձենք հասկանալ հեղինակին։ Դա է պատճառը, որ նաև ես կենսագրական տվյալներ, որպես կանոն, սկզբից գոնե հաղորդման չեմ ներկայացնում։ Այսօր բանաստեղծություն կկարդամ Աննա Դավթյանից։ Ես հաճախ եմ ուզել, որ դու մեռնես, և հիմա հավանաբար իմացար, թե ինչու, և թե ինչքան լավ է մեռնելը, բայց ես այնպես տխուր եմ ինձ համար։ Եթե ճամփով գամ ու նայեմ ծորենի մեջ լցված իրիկվա արևին ու հասկի վրա արևի փոշի թվա, եւ ամբողջ դաշտն ու ամբողջ տունը փոշու մեջ լինի, եւ ես հուզմունքից կարչելու տեղ մանգամ ու էլ չգտնեմ քեզ, ձեռքդ աչքիդ բռնած, ճամփիս նայելիս, գոքիդ լոբի կամ ռեհան, ես կամաչեմ ու մեղավոր կզգամ։ Բայց եթե նստած լինեմ տակ հողին ու սնվեմ նրանից, ինչպես սնվել եմ քեզնից, և վերացումից մեջ հազար անգամ չկանչես անունս, Աննա Ամոթ է, կհիշեմ, որ հաճախ եմ ուզել մեռնելդ, և չեմ ափսոսա։ Դու թանձր աղջիկ ես եղել, ու դա լցվել է քո տան ամբարները, արտերն ու մառանները, ու քո տունն ամրոց է թվում պաշտպանված։ Քո չմբռնած աղոթներն ամեն դեպքում մաքրել են քո տունը, և նրա բոլոր առարկաներից ավետարանի հոտ է գալիս։ Քո այս ամբողջ անելիքը կգնա քեզ հետ, և ես զրկված կզգամ քեզնից, ինչպես հին աշխարհի լույսից, ու մնացածը չի լինի փոխարինում, այլ նորություն։ Ես առայժմ չեմ ասի, թե ինչ է ժողովածուի վերնագիրը, որից ընտրել եմ գործը, որովհետև հակասություն կա բանաստեղության ու ժողովածուի վերնագրի միջև, և դա կարող է կողմնակի ազդեցություն գործել ձեր տպավորության վրա։ Երևի թե բանաստեղության կեսից արդեն պարզ էր, որ հեղինակը մոր հետ է խոսում, քեզ ձեռքդ աչքիդ բռնած, ճամփիս նայելիս, գոքիդ լոբի կամ ռեհան, սա կարծես դասական կերպար է գյուղում ապրող մոր։ Բայց ինչն է դրդում բանաստեղծին ասել, ես հաճախ եմ ուզել, որ դու մեռնես, ինչ նշաններ են հուշում, որ հեղինակը պետք է մոր մահը ցանկանար, և ինչ նշաններ, որ հակառակը ոչ։ Բավական շատ են մոր կերպարի դրական գծերը, որ պետք է նրան ըստեյության արևշրատություն մաղթելու հիմք դառնային։ Նա թանձր աղջիկ է եղել, ինչի շնորհիվ լցվել են տան ամբարներն, արտերն ու մառանները, և տունը ամրոց է թվացել պաշտպանված։ Տան բոլոր առարկաներից ավետարանի հոտ է գալիս, և ի վերջո նա լույս է։ Իսկ որոնք կարող ենք համարել բացասական, ամենանկատելին նա է, որ հեղինակի վերացումի պահերին մայրը հազար անգամ կանչել է Աննա Ամոթ է։ Մայրը նաև չի ըմբռնել աղոթքները, որ կարդացել է, քո չմբռնած աղոթքները։ Աղոթքները չմբռնելը, իմաստը չհասկանալը կարող է թերություն համարվել, հատկապես այն մարդկանց համար, ովքեր որ հիմնվում են գիտակցության վրա, ոչ թե զգացումների, որքան էլ որ հավատը պարզ է ուրիշ օրենքների է ենթարկվում։ Բայց խնդիրը այն է, որ աղոթներ չմբռնելը բնորոշ է
սովետական շրջանի մայրերից շատերին, եթե դա չհամարենք համընդհանուր, քանի որ ՍՍՀ-ի պաշտոնական հավատը անաստվածություններ, ավելի ճիշտ աստվածամերժություններ, եւ փակում էին եկեղեցիները, ամբարների էին վերածում, հալածում էին հոգևորականներին, միայն 1937-38 թվականներին 70 հոգևորականի գնդակահարել են, աքսորվածների թիվը հարյուրներով եւ հազարներով է աշխվել։ Ընդ որում նաեւ կոմունիստները, կոմիտականները իրավունք չունեին եկեղեցի գնալու, վերաբերմունքը մի փոքր ավելի մեղմեր կանանց հանդեպ, կամ նույնիսկ ոչ թե մեղմեր, այլ կարելի ասել, որ նրանց մի մասը, հատկապես տնային տնտեսուհիները, վերահսկողությունից դուրս էին, որովհետև չէին կարող ամեն մեկի վրա մի կոմունիստ կամ պիոներ կամ կոմերիտական կարգել, որ հետևեն գնում են եկեղեցի, թե չէ, կամ տանը աղոթում են, թե չէ։ Եվ մի առանձին խնդիր էլ նա էր, որ ծեսի լեզուն գրաբարներ, եթե նույնիսկ գնում էին եկեղեցի, ասենք թե կուզ եւ ամենաշատը տնային տնտեսուհիները, իսկ գրաբար նրանք ոչ միտեղ չէին սովորում, նաև ոչ միտեղ նրանց չէին սովորեցնում աղոթքները կամ աղոթքների բովանդակությունը։ Եվ տնային տնտեսուհիները, դա կանանց հետ պատահում է հատկապես երեխա ունենալուց հետո եւ ծերության մատույցներում, հաճախ աղոթում էին, ամբողջ ընտանիքը տանում էին ինչ-որ անմատչելի վայրեր ուխտագնացության, ուխտերի, որտեղ որ անշուք բետոնի ու անտաշ քարի խառնուրդից ինչ-որ մի մատուռ էր կառուցված լինում։ Բայց չմբռնած աղոթքներն ամեն դեպքում մաքրել են տունը, այսինքն սա էլ էլի իր դրական երանգը ունի։ Ուրեմն ինչու է մեղմ ու իրենց չոք հնարական շնչով շարադրված բանաստեղծությունը, որտեղ ծորենի մեջ լցված իրիկվա արևն է, հասկի վրա արևի փոշին, ամենասկզբից եւ հետո եւս մեկ անգամ բանաստեղծության մեջտեղում ծայրահեղ բացասական ցանկություն արտահայտում։ Ես հաճախ եմ ուզել, որ դու մեռնես ամենասկզբից, եւ մեջտեղում կհիշեմ, որ հաճախ եմ ուզել մեռնելդ եւ չեմ ափսոսա։ Բանաստեղության վերջին հնգատողը երևի շատ դանդաղ ընթերցանության շնորհիվ կարող է բացահայտել պատճառը։ Նորից կարդամ. «Քո այս ամբողջ անելիքը կգնա քեզ հետ, և ես զրկված կզգամ քեզնից, ինչպես հին աշխարհի լույսից, ու մնացածը չի լինի փոխարինում, այլ նորություն»։ Մոր ամբողջ անելիքը, լեցուն ամբարները, արտերը ու մառանները, ամրոց տունը կհեռանա նրա հետ։ Նա լույս է, բայց հին աշխարհի լույս։ Եվ հեղինակին երևի ոչ ոք չի ստիպի, որ նա տեր կանգնի դրանց, որ նա այդպիսի ծանր բեռ ունենա, այդպիսի անելիք ունենա, որ նա փոխարինի այն բառով, ինչ բառով օգտագործում է հեղինակը։ Ու մնացածը չի լինի փոխարինում, այլ նորություն։ Ես շատ կուզենայի, որ ընկալման հեշտության համար ուի փոխարեն լիներ, բայց նախավերջին տողում, եւ այդ դեպքում միգուցե մի փոքր ավելի հասկանալի կդառնար ինչ որ առումով աղոտ իրավիճակը։ Ես զրկված կզգամ քեզնից, ինչպես հին աշխարհի լույսից, բայց մնացածը չի լինի փոխարինում, այլ նորություն։ Այսինքն նորության պահանջը կպայմանավորեր բախումը, սերնդային բախման այս տեսակը, հակառակ կողմերից մեկի ամբողջ գորովանքին դեպի մյուսը, կամ կողմերի փոխադարձ գորովանքին դեպի իրար։ Ըստ էության ես ինչու կոչեցի բախում, ինչքան էլ որ աղոտ կամ միգուցե անորսալի թվա սկզբից, որովհետև այստեղ արտահայտվում է մարդուն բնորոշ երկու էական հատկանիշ։ Մեկը նորության ձգտումն է, երբ որ մարդը ուզում է իմանալ, թե ինչ կա շրջապատում եւ աշխարհում, մյուսը իրեն ծանոթ բաներին կարճած մնալն է, որովհետև
Դա պատկերավոր ասած այն վերարկուն է, որ իրեն տակ է պահում, դրանք այդ համերն են, հոտերն են, ծանոթ բառերն են եւ այլն եւ այլն։ Եվ այս առիթով հիշեցի ավել ճիշտ առաջին մասի առիթով Շեքսպիրի բառերը Համլետի հայտնի մենախոսության մեջ, լինել թե չլինել, երբ որ ասում է թե սավառնել դեպի նոր ցավեր, որոնց անգետ ենք, որ դա հենց այդ Համլետը մահվան մասին է ասում, բայց նույնքան սարսափելի եւ ավելի երկար է, երբ որ մարդը իր իմացած միկրոաշխարից, փոքրիկ տակ աշխարից պետք է դուրս գա ավելի մեծ աշխարհ։ Հիմա վերնագրի մասին ասեմ ժողովածուի, ինչպես որ խոստացել էի, ժողովածուն կոչվում է գիրք շնորհակալության, եւ այսպիսի, ուրեմն, չգիտեմ, ավետարանական, չգիտեմ, Դավթի Սաղմոսներին ինչ-որ բնորոշ այդպիսի երանգից հետո այս բանաստեղությունը, որի առաջին տողը, եթե պատկերացնենք ցանկի մեջ, ես հաճախ եմ ուզել, որ դու մեռնես, իհարկե պատերազմ կա երկուսի միջև, երկու վերնագրերի միջև։ Ես չգիտեմ իմ ենթադրությունը ճիշտ է թե չէ, բայց այս բանաստեղության մեջ ես ամենաշատն եմ տեսնում Սաղմերը Աննա Դավթյանի Խաննա վեպի, եթե կարդացել եք կամ առնվազն լսած կլինեք, որտեղ մոր հետ հարաբերությունները նույնպես առանցքային դիրքում են գտնվում։ Վեպի եւ բանաստեղության միջև 7 տարվա ինտերվալ կա, ավելի ճիշտ հրապարակման միջև, որովհետև գրելու տարեթիվը հստակ չգիտեմ, բայց վեպին չեմ անդրադառնա, հասկանալի է, սա շատ մեծ թեմա է, ուրիշ թեմա է, եւ նաեւ մեր հաղորդաշարում արցակին չենք անդրադառնում, որովհետև ծավալուն է եւ հնարավոր չէ հեռուստայի եթերում ներկայացնել նույնիսկ մեծ պատմված կամ վիպակ։ Բայց վեպից ես մի հատված վերհիշեցի, որը շատ է արձագանքում Աննայի բանաստեղությունների ժողովածուն։ Վերջին սեղանի մոտ մի մարդ էր նստած, հեռախոսով խոսում էր ու կամացուկ ծիծաղում։ Սպորտային հագուստով էր, երևի ամենաեժան տեսակից, որի կտորը շարժվելուց խշխշում է։ Կարճոտ շալվարի տակից երևում էին մոխրագույն խղճուկ գուլպաները բարակ կոճերի վրա։ Մարդը նստած էր սպասասրահի լայն պատուհանի դիմաց, որից ներս էր թափվում մի ամբողջ աշնան լույս, ու Խաննան տեսավ այդ սովորական մարդուն հազարավորների նման, որ կազմում էին այս երկիրը ու չգիտես ինչու էին սիրելի իր սրտին։ Խաննան մտքով տեղափոխվեց նրանց բոլորի տները, տեսավ նրանց նստած սեփական լուսամուտների առաջ սեփական սուրճով ու զարմացավ նրանց սովորական գեղեցկությունից, նրանց վրա թափված սովորական արևից եւ այն սիրուց ու հարազատությունից, որ զգում էր։ Սա էլ թերևս այդ շնորհակալություն առաշխարհը զգացումն է։ Եվ հիմա կուզեմ ձեր տպավորությունները ասեք, կարող եք անդրադառնալ եւ իմ վերլուծությանը, եւ հակառակը սկսեք ձեր առաջին անմիջական տպավորությունից, այն նշաններից, որոնք որ ձեր ուշադրությունը գրավել են, երբ որ բանաստեղությունը առաջին անգամ լսեցիք։ Առաջին տողի հակասությունը հենց երրորդ տողում է, որ ասում է. Ես հաճախ եմ ուզել, որ դու մեռնես, եւ հիմա հավանաբար իմացար ինչու եւ թե ինչքան լավ է մեռնելը։ Այսինքն պատկերացնում է արդեն, որ մայրը մահացած, մայրը արդեն գիտի ինչքան լավ է մեռնելը, եւ մահը ներկայացնում է որպես, ենթադրում եմ, փրկություն կամ լավագույն տարբերակը մոր համար, ու դրա համար կարելի ասել, որ այդքան էլ հակասություն չի շնորհակալությանը կամ այդքան էլ բացասական ձևակերպում չի ես հաճախ եմ ուզել մեռնելդ, որովհետև հետո մեկնաբանում եմ, որ ինչքան լավ է մեռնելը, դու իմացար ինչքան լավ է մեռնելը, այսինքն մոր համար ավելի լավ է
այդ դրությունը, չգիտեմ, այդպես նկարագրենք։ Չեք հավատա, բայց իմ նշումներում ես այս տունը կրկնել էի և միտք ունեի կարդալ ու ասել, որ խնդրել, որ դուք հենց այս սկիզբը մեկնաբանեք, որովհետև ես բավականաչափ շատ չկենտրոնացա։ Ես հաճախ եմ ուզել, որ դու մեռնես և հավանաբար իմացար ինչու և թե ինչքան լավ է մեռնելը, բայց ես այնպես տխուր եմ ինձ համար, այսինքն այստեղ այն մեռար պրծարի դրամաբանությունն է, արդյոք բանաստեղության մեջ կան ուրիշ տողեր, որոնք որ նշաններ, որոնք հուշում են, որ մայրը ինչ-որ իմաստով դժգոհ է եղել իր բեռից կամ իր համար ծանր է եղել, ես այդպիսի հուշումներ չեմ տեսել, չեմ նկատել։ Բայց գուցե մեռնել է այս դեպքում Աննայի համար մի քիչ ուրիշ գոյավիճակ է եղել։ Ընդհանրապես բանաստեղծները հաճախ են օգտագործում մեռնել դեր բառը իրենց բանաստեղծությունների մեջ, իրենց համար ավելի շատ դա զգացական ինչ-որ վիճակ է, ինչ-որ ուրիշ հոգեվիճակային ավելի ապրումային ինչ-որ մի բան կարող է, երբ որ այն պահին ասում է ես հաճախ եմ ուզել մեռնելդ, ավելի շատ բարի կամքի մասին է, ճիշտ է, մի քիչ սխալ է հնչում այսպես ասելը, բայց մեռնել երբեմն չի նշանակում ուղղակի ֆիզիկական մահ, ուղղակի վիճակներ կան, որ կյանքից ավելի բարձր են երբեմն հոգեվիճակներ, գոյավիճակներ, և դա միշտ չի, որ վատ է, միշտ չի, որ կյանքի վատ բաների հակադրումն է ավելի շատ, ոչ թե լավի կյանքի լի, չգիտեմ, գուցե նաև այս առումով անանասում ես հաճախ եմ ուզել մեռնելդ, ուղղակի։ Ես համաձայն եմ, որ բանաստեղության մեջ ամեն ինչ հնարավոր է, և շատ հաճախ է հենց, այսինքն Շեքսպիրից մեջ վերածս մենախոսության մեջ Համլետի, ամբողջ մենախոսության մեջ այդ երկընտրանքը կա, և մահագրեթե կյանքին հավասար լուծում է թվում։ Բայց մենք գիտենք Համլետի մեջ, ասենք, ինչ իրադարձություններ էին նախորդել դրանց և ինչի համար էր ինքը մտածում ավան մասին, ինքնասպանության մասին տվյալ դեպքում։ Հիմա իհարկե բանաստեղությունը մի կողմից և մյուս կողմից հինգ արարով պիեսը համեմատելի չեն իրենց պարունակած տեղեկատվությամբ, բայց մենք ունենք որոշակի բանաստեղություն, որտեղ նույնպես նկարագրություններ կան, այսինքն այդ նկարագրությունները կարող է նույնիսկ հովերգական վիճակ թվան, քան այնպիսի հակասություն, որտեղ որ երկու հերոսներից մեկը բանաստեղության ցանկանում է մյուսի մահալ։ Ես ճիշտ ասած ամբողջ ընթացքում նաև Դաստոևսկուն էի հիշում իր հայտնի տողը, ինձ համար մի քիչ հակասական և անհասկանալի, երբ ասում է, որ զավակները չեն ցանկանում իրենց հոր մահը, Կարամազով եղբայրների մեջ, ինձ համար մի քիչ անհասկանալի էր այդ տողը, դեռևս երևի չեմ եկել այդ գիտակցման, բայց ինչ վերաբերվում է բանաստեղծությանը, լրիվ այլ ապրումներ էր, ինձ համար ամբողջ բանաստեղծությունը ինքնազղջում էր, ինքնամեղադրանք, ինչ-որ բանից ազատվելու փորձ, ներքին զգացումից, մեղքից, ու միաժամանակ սեր, անսահման սեր, երկնային սեր, հավերժական սեր, ժամանակ, դետալներ, ամեն ինչ, որ լցված է սիրով։ Կյանքի որոշակի էտապներում մենք բոլորս էլ դուրս ենք գալիս տնից, ճանաչում ենք աշխարհը, ուզում ենք ճանաչել են ամեն ինչ, ինչից մեզ հեռու է պահում մեր տունը։ Տունը տաք է, փափուկ է, ու ամեն անգամ, երբ որ մենք ինչ-որ դժվարության կամ անարդարության ենք հանդիպում արտաքին աշխարհում, անկախ մեզանից հետ գալու ամրոցում փակվելու, ոնց որ հենց Աննան է նշում բանաստեղծության մեջ, այդ տաքուկ ու ապահովության զգացողության մեջ հայտնվելու մղման ենք գնում։ Լավ, ուրիշ։ Կարծիքով, այստեղ, երբ ասում ես հաճախ եմ ուզել մեռնելդ, և հիմա դու գիտես, թե ինչու, ու գիտես, թե ինչ լավ է մեռնելը, կարծում եմ այն մասին է խոսքը, որ երբ մենք կորցնում ենք ինչ-որ մեկին, ինչքան էլ, որ ծանր է լինում այդ մի պահ, բայց կյանքի ընթացքում մենք այդ մարդու հետ գուցե ունենում ենք ինչ-որ բախումներ, անհաշտություններ, ոնց որ այս դեպքում մոր հետ այդ բախումը կար, ու երբ այդ մարդը
մահանումը միշտ կա չէ ավելի հաշտ լինելու զգացումը, որ արդեն իր մահից հետո սկսում են մի քիչ հաշտվել այդ բոլոր բախումների հետ ու ինձ մոտ այդ տպավորությունը ստեղծվեց, որ արդեն այդ հաշտեցման պահն էր ու մոր համար էր լավ էր, որովհետև ինքը հաշտվել էր արդեն ու այդպես կարողանում էր արդեն դիտել են լավ ու դրական կողմերը, որ կային իրենց հարաբերություններում ու այո, նաև առաջանում էր այդ կորստի ցավը, որ արդեն կորցրել էր այդ ամենը։ Բայց այդ արքիրը, որ անցյալ ժամանակով չի ասում, օրինակ չի ասում, քո այս ամբողջ անելիքը գնաց քեզ հետ և ես զրկված մնացի քեզնից, այլ ինչ ապառնի ժամանակով կգնա քեզ հետ, կզգա ընդհանուր բանաստեղության մեջ էլ, որ ասում է ու չգտնեմ քեզ, այսինքն այդ պատկերացման դաշտում այնց թվում ավելի շատ, քան իրականության։ Ես ուրախ եմ այդ դիտարկման համար, որովհետև իսկապես առաստանությունից չի հասկացվում, արդյոք ֆիզիկական մահ որպես այդպիսին տեղի ունեցել է, թե չէ, հակառակ նրան, որ հենց այդ առաջին տողերում և հավանաբար իմացար ինչու և թե ինչքան լավ է մեռնելը, բայց հետագա շարադրանքի ընթացքում, որ ոչ մի բան չի հուշում, որ ֆիզիկական մահը տեղի է ունեցել, որովհետև նկարագրում է, որ այ եթե ես գամ ու դու ինձ չդիմավորես, այդ ժամանակ ես կափսոսամ, իսկ եթե նստեմ հողին և չկանչես, չեմ ափսոսում, մի խոսքով այդ երկու էլի տարբեր իր հակադիր զգացումները նկարագրելուց էլի չի հասկացվում, արդյոք ֆիզիկական մահը տեղի ունեցել է, թե չէ, թե սա ընդհանրապես մի էգզիստենցիալ ցնորք է, որտեղ որ մահը ու կյանքը իրար փոխարինում են առանց որևէ տրամաբանության։ Մի ժամանակ, երբ որ ինձ մոտ գոյաբանական պայքար էր, այսպես ասած, մի այսպիսի միտք ծագեց մտքումս, որ մեռնողներն են փրկվում, ոչ թե ողջ մնացածները, ու այս տողերը կարդալով ոնց որ նմանություն գտա, ու երևի ինչ-որ մի պահի մարդկանց թվում է, որ մեռնելը լավագույն տարբերակն է քո կամ, չգիտեմ, հարազատի համար, բայց մահն ու չգոյությունը միշտ չի, որ կարելի ասոցացնել իրար հետ։ Ճիշտ է, կյանքի ընթացքում չգոյությունը երբեմն ավելի արտահայտված լինում, թեպետ մահից հետո չգիտեմ ինչ լինի, բայց ամեն դեպքում չի կարելի ասոցացնել, ну կարելի է, բայց միշտ չի, որ ասոցացվում են իրար հետ։ Ճիշտ է, կարելի է գոյություն ունենալ գոյություն չունենալով, բայց չգոյությունը նաև մահվան տարածված հոմանիշներից մեկն է։ Օքեյ, վիճակ է, մենք մահով ինչ որ բան ենք, մահ բառով մենք սահմանում ենք մի բան, որ չգիտենք ուղղակի ավարտուտը մահը, եթե նայենք, դիտարկենք մեր մահը, հա, դա ավարտ է կյանքի համար, բայց եթե դիտարկենք մահն առհասարակ, ինքը կյանքի բաղկացուցիչ մասն է, ինքը բնության ամենասովորական գործընթացներից մեկն է, մարդու մեջ տեղի ունեցող էլ նույն բջիջները, եթե մարդուն որպես բջիջ դիտարկենք, ծնվում են, անում են իրենց գործառույթը և մահանում են, և դա նորմալ ցիկլն է, որպեսզի օրգանիզմը կարողանա գոյություն ունենա, հակառակ դեպքում ամեն ինչ ուղղակի քաոս կստեղծվի։ Դե գիտնականները հազարամյակներով վիճում են, թե քաոսն է ճիշտ, թե կարգ ու կանոնը, որովհետև կարգ ու կանոնը մահվան ձևերից մեկն է, գործողության պոտենցիալ չի լինի, եթե չխախտվի այդ քաոսը, չստեղծվի, չի լինի կյանքը ամեն դեպքում գիտականորեն էլ։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր դիտարկմանը, ի դեպ շատ հետաքրքիր դիտարկում էր, բայց բոլոր դեպքերում վանաստեղծության մեջ ժամանակն այնքան արտահայտի չէր, մահը միշտ չի, որ գուցե ֆիզիկական բացակայությունը ինչ-որ բաների է մղում, բայց նրանք, ովքեր մահացել են, միշտ չի, որ չկան, ենք ավելի երբեմն մահացածների հետ ավելի արտահայտված ու ավելի բուրն զրույցներ ենք ունենում, քան երբ նրանք ողջ են լինում, զրույցներ, որ կյանքի ընթացքում երբևէ չենք ունեցել կամ չենք ունենա, այդ դեպքում չգիտեմ, երևի անցյալը ավարտ կնշանակեր, իսկ այս դեպքում բանաստեղծի համար ավարտված չէր այդ մարդը, ուղղակի իր գործողությունների շարքը էլ, ուղղակի այդ տունը, այդ հանդիպելը կամ այդ ամեն ինչի մենակության զգացողությունը, ոնց որ ավելի շատ պատկերացներ, քան զգար, դրամար հետ էի ընթացում։ Տեղ-տեղ մեր զրույցը հոգեհացի սեղանի խոսակցության է նմանվում, բայց երևի թե ուրիշ ճաշ չկա, երբ որ եզրերը մի քիչ մշուշված են և փորձում ենք գլուխ հանել, թե
որտեղ է որ կարող ենք մենք հստակ նշաններ տեսնել, խնդրեմ։ Ես մի քիչ բարդ էր հասկանալ այդ աղջիկ, այսինքն երեխայի հոգեվիճակը, թե ինչի պետք է երեխան ցանկանա մոր մահը, այսինքն ինչ հոգեվիճակում պետք է լինի մարդ, որ այդպես ինչ-որ ցանկություն ունենա։ Իհարկե հասկանում եմ, որ ասում եք ինչ-որ հոգևոր կապի մասին եք խոսում, որ հնարավոր է մահից հետո ավելի շատ են կարողանում այդ կապը գտնել, բայց ինչքան էլ այդ կապը լինի ֆիզիկական աշխարհում, ֆիզիկական կապն էլ կա, այսինքն դժվար է, այստեղ որ ասում է Աննա ամոթ է, ինձ թվում է իր ամոթի համար ավելի շատ ինքը ցանկանում։ Այ հենց այդ հակասությունն էլ կա, չգիտեմ, իմ ընթերցանության վերլուծության ընթացքում հասկացվեց, թե չէ, որ ես հիմա կարդամ նորից այդ հատվածը, բայց եթե նստած լինեմ տակ հողին ու սնվեմ նրանից, ինչպես սնվել եմ քեզնից, ու վերածումիս մեջ հազար անգամ չկանչես անունս Աննա ամոթ է, կհիշեմ, որ հաճախ եմ ուզել մեռնելդ և չեմ ափսոսա։ Այսինքն, եթե կանչի, այդ ժամանակ չի ուզի, այս հակադրությունը, ուզում եմ ասեմ, եթե կյանքը կերել է, ասենք, հերոսու գումարը, ինչպես որ հաճախ պատահում է այդպիսի հարաբերություններում, հենց դա, այս դեպքում հենց դա իր համար պայման է, որ ինքը չուզենա մահը։ Դա եմ ուզում ասեմ, ազդակներ կան, պատճառներ է։ Դե ես ճիշտ ասած մի բացատրություն գտա, որի մասին ասացի, հիմա էլ կրկնեմ, այսինքն սա սերունդների, յուրաքանչյուր սերնդի կյանքը ապրելու կանոնների մասին պատկերացումների հակասությունն է, հակադրությունն է, երբ որ ծնողները մի պատկերացում ունեն, որ թե զավակները ինչ ձևով պետք է ապրեն, և զավակները հաճախ մերժում են դա, դա լինի, ասենք, չգիտեմ, շատ պարս օրինակով մասնագիտության ընտրությունը, թե կենսակերպը, թե ասենք առանձին ապրելը, ասենք Վարդան Դանելյանը մի տող ունի, որը շատ տպավորել է ինձ երիտասարդների մասին խոսելիս, ասում է, որ ուզում են մենակ ապրել, որ երկուսով ապրեն։ Հա, այսինքն, որ հասկացաք ինչի մասին է խոսքը, հիմա, այսինքն, դրանք բոլորը հակասություններ են, և նաև այդ ամբողջ այդ կատարյալ աշխարհը, այդ լիքա ամբարները, ավետարանոտ տունը և այլն, ասենք, որը կարող է բեռ լինել մեկի համար, որը պատրաստ չի ստանձնել նման ծանր պարտականություն, կամ գուցե դա տարիքի հետ է գալիս, որովհետև մենք հիմա ավելի հարուստ ժամանակներում ենք ապրում այդ իմաստով, օրինակ սովետական շրջանում, ասենք, մարդը, որ ծնվում էր, կարող էր պատմել, մինչև իր մահը կարող էր պատմել, թե ինչ է իր հետ տեղի ունենալու, և ասենք 100-ից մեկը կշեղվեր, հիմա այդ շեղումները շատ ավելի են, ասենք մեկը գալիս է քաղաք, հետո երկար ապրելուց հետո հանկարծ հետ կգնա գյուղ, բաներ, որ ասենք օրինակ այն ժամանակ տեղի չէին ունենում, կամ շատ այնքան հազվադեպ, որ վիճակագրական զրոյի էին հավասար։ Այսինքն ես ի վերջո գլխավոր հակասությունը տեսա այստեղ, տեսա այս ճշման մեջ, որ շատ թանկ մարդ իր համար, որից շատ շնորհակալ է, նույնիսկ հազար անգամ ասված Աննա ամոթ են ներառյալ, բայց դա մի պարտադրանք է, որը որ իր համար ցանկալի չէ։ Վերջում, որ ասում է, չի լինի փոխարինում այլ նորություն, երևի նաև այն մտքով, որ անփոխարինելի էր այդ ամեն ինչը, և ինչը, որ պետք է հաջորդի, ոչ թե փոխարինում այդ ամբողջությանը, այլ նոր բան է ստացվում, որովհետև դա անփոխարինելի է։ Ինձ թվում է, որ ձեր մեջ ստեղծագործողները, ձեր մեջ նստած ստեղծագործողը հիմա շարունակում է բանաստեղությունը առանձին,
իր ձևով զարգացնելով։ Դա արհեստականորեն երբեմն մեղքի զգացումը, որ առաջանում է ցանկացած երեխայի մոտ, երբ որ ինքը չի լսում ծնողին ինչ-որ դեպքում, որովհետև ծնողը քեզ, այսպես ասած, ծնել է, պահել է այդքան, ու ինչ-որ պարտքի զգացում ունենալ, ու արհեստականորեն այդ մեղքի զգացումն է առաջանում, որ տպավորություն է, թե դու պիտի մշտապես ապրես այնպես, ոնց որ իրեն իր կարծիքով լավ է, ու այդ մեղքի զգացումը, ու այդ ամենաշատ տանջող, որ ուզում էի մեռնես ու երբեմն ափսոսում էի, հենց այդ առաջացած մեղքի զգացումն է, էլի, որ անընդհատ հանգիստ չի տալիս, ու միայն երբ որ արդեն այն հերվից հետո, թեկուզ մահից հետո են կարողանում դիտել, արդեն գալիս է հաշտեցումը։ Ես միշտ այդպես եմ տեսնում այդ բանաստեղծությունը։ Ամեն դեպքում ծնողը ապահովության զգացումը, չնայած բոլոր հակադրություններին, դու գիտես, որ ինքը մարդ է, ով քեզ սիրում է։ Իսկ զրը ամենամեծ ուժն է կյանքի բոլոր փուլերի համար, բոլոր խնդիրների համար։ Գիտես, նույնիսկ եթե դու շատ ուժեղ սխալ անես կամ գաս մեկը կողմ հետ դու կկռվես ու այդ կռիվներն էլ հենց այդ սիրո հետևանքն են, ինչ-որ պահի քեզ ուժ են տալիս, ինչ-որ պահի ձեռքդ բռնելու են։ Գիտես, որ ինչ-որ մեկը կա, ում վրա դու կարող ես հենվել, ինչ-որ մեկը կա, ու միշտ կարող ես վերադառնալ։ Իսկ այդ բացակայությունը ուղղակի դատարկությունն է, կարծում եմ, ցավ, որի հետ հենց հեղինակը բանաստեղծության մեջ փորձում է հաշտվել, որովհետև բանաստեղծությունը մի անգամ էլ արդեն ասեցի, ինձ համար այդ ինքնամեղադրականը ինչ-որ ձևով ներսից դուրս հանելու միջոց էր, ինչ-որ բերից ազատվելու, որից չեն ազատվում, տակը պահելու, սիրունը պահելու ձև։ Ամենասիրուն տողերից մեկն էլ հենց ամբարներից ավետարանի հոտ է գալիս, շատ-շատ սիրուն տողերի դեպ բանաստեղծակ։ Ի դեպ, մինչև ինչ բանաստեղծության կեսերին հասնելը, մինչև այսպես մենք դու թանձր աղջիկ ես, բոլոր առարկաներից ավետարանի հոտ ենք, որ ճշգրիտ լինի։ Շատ սիրուն տող էր իրականում բանաստեղծական առումով էլ, ու պատկերներն էլ էին շատ գեղեցիկ բանաստեղծության մեջ, արևի փոշին, հասկերի վրա կածեմ, եթե չեմ սխալվում, ամեն ինչ շատ պատկերավոր էր, կարծես ինչ-որ քայլ էիր այդ տարածություններով, որտեղով հենց հեղինակն է քայլում ու ամեն ինչ պատկերավոր զգա էր։ Բայց ես Մարուսիայի ասածը կարծում եմ, որ մի կարևոր երանգ էր պարունակում, դա երախտագիտության զգացման ծանրությունն է, երբ որ ասենք այստեղ մի փոքր իհարկե սրելով կատակի տալով, որ ասենք մարդը այդքան երախտագետ է, որ մտածելով, որ չի կարողանա փոխհատուցել, ուզում է 10 բանի էլի ասենք ազատվի այդ մարդուց, բայց այսինքն չգիտեմ ինչքանով է առնչվում, հնարավոր է չի առնչվում այս բանաստեղությանը, բայց բոլոր դեպքերում վերլուծության համար կարևոր երանգ էր, կարծում եմ։ Իմ կարծիքով այստեղ այն շատ կարևոր բաները հենց այդ մոր հետ հաշտեցումն է, վերջը, ու հետո նոր կորուստը գիտակցել է այդ ամեն ինչի, որովհետև արդեն ասում է, չէ, որոշում է այդ նույն ավետարանի հոտը կամ այդ ամրոցը, ոչքան պաշտպանված էր ինքը, արդեն այդ ամեն ինչին կարողանում ես նայել ու շատ լավ տեսնել, երբ որ չկա այդ ամեն ինչը, որովհետև այդ բախումները սերունդների միջև երբեմն իրոք այնքան սուր են, որ գուցե չես կարողանում ուրիշ բան նկատել։ Այսինքն այն ինչը, որ դառնում է վերացական, բնականաբար ավելի սիրելի է, ավելի հեշտ սիրելի է, և դրանով է պայմանավորված նաև այդ ամբողջ կարոտաբաղձության երևույթը, նոստալգիան։ Միջև ավարտ չլինի, չես կարող ինչ-որ բան ամփոփել ամեն դեպքում, ներսից ամեն ինչ տեսնելը ու դրսից ամեն ինչ տեսնելը լրիվ այլ երևույթներ են։ Ամեն դեպքում ինչ-որ բան ամփոփելու համար պետք է և ներսից տեսնես, և դրսից, որպեսզի կարողանաս ամբողջական պատկերացումն ունենալ, այլ տեսակետներից նայել։ Լատինական ասացված կա, որ մարդ մինչև չմահանա, չես կարող ասել, որ նա երջանիկ էր, թե կամ դժբախտ էր, շատ լավատեսական աֆորիզմ է իհարկե։ Ուրիշ ինչ դիտարկումներ կա։ Ես հետաքրքիր նմանություն եմ գտել, մի քիչ գրականություն շեղվելով, այստեղ որ նշվում է, և ամբողջ դաշն ամբողջ տունը փոշու մեջ կլինի, մի ֆիլմ հիշեցի, Interstellar, չգիտեմ ովքեր որ նայել են, միանգամից այդ պատկերն էր աչքերիս առաջ, ու հետաքրքիրը այն է, որ
Filmul Հոր և Դստեր հարաբերությունների մասին ավելի շատ, այստեղ Մոր և Դստեր։ Ինձ հետաքրքիր է, երբ ագրվել ֆիլմից առաջ, թե հետո, որտեղ երբ որ առաջին անգամ կարդացի, տպավորություն էր, թե հենց ֆիլմի նկարագրությունն է, հենց այդ էպիզոդի։ Ես աղոտ ձևով հիշեցի այդ ֆիլմը, բայց ես մի ուրիշ ֆիլմ հիշեցի ձեր օրինակից հետո, ձեր վերած օրինակից հետո, Յոստելինգի Սլաքավարը ֆիլմը, տեսել եք, որտեղ նման մի բան էր կատարվում, երբ որ ամեն ինչ պատվում էր սարդոստայնով անշարժության մեջ, այդ էլի յուրատեսակ փոշի էր նստում, բայց ինչքան սքանչելի էր ճգնավորի իր ամբողջականությունը և Փարիզի ինչ-որ բանից հայտնված բարձրաշխարհիկ հասարակությունից, թե հակառակը Մուլեն Ռուժի շրջակայքից հայտնված այդ աղջիկը, որը էլի պարսչեր կինը, պարսչեր տեսիլք էր, թե չէ։ Այստեղ փոշին հիշողության նման էր ավելի շատ, եթե սիմվոլիկային ենք, ամեն դեպքում, երբ որ հիշողության մեջ ամեն ինչ փոշի տակ է, չեմ տեսակ, եթե հատկապես դրվագ ես ուզում հիշել, փորձում ես մաքրել այդ փոշին, որպեսզի ավելի տեսանելի լինի։ Լավ, մենք այսօր վերցրեցինք մի բանաստեղծություն, Աննա Դավթյանի բանաստեղծությունը, իհարկե նրա գրքերին դեռ փոշի չի նստել և Աստծո հաջողությամբ չի էլ նստի, բայց փորձեցինք մեկ բանաստեղծությունը բանաստեղության միջոցով բացահայտել հեղինակին մեր ժամանակների 2000-ականների սերնդի ամենահետաքրքիր գրողներից մեկին, բանաստեղծ և արձակագիր։